Նախ փաստորեն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ներկայացուցիչներն ու Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի ներկայացուցիչները հանդիպեցին ու հիմա հանդիպում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հետ։ Քննարկման հիմնական խնդիրները իհարկե այս պահին գոյություն ունեցող իրավիճակն է, առկա խնդիրներ, խնդրումներ, խորհրդարանականների անելիքներ, ընդհանուր խնդիրներ, որոնք որ հրատապլություններ են պահանջում եւ բաց անկեղծ զրույց մեր խորհրդարանական գործընկերների հետ եւ նաեւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի հետ։ Իսկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության ճանաչման շուրջ քննարկումներ եղել են եւ ինչպիսին է դիրքորոշումը։ Այդ հարցը եւս քննարկվել է, ես չեմ ասի թե միասնական դիրքորոշում կա կամ տարբեր ձևակերպումներ, այնուամենայնիվ բոլորս այն եզրահանգման ենք, որ եթե Ադրբեջանը շարունակի իր ռազմական ագրեսիան եւ չվերացնի բոլոր այն սպառնալիքները, որոնք որ ուղղված են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բնակչության դեմ, բնականաբար Հայաստանի Հանրապետության համար շատ ողջամիտ եւ շատ տրամաբանական է արդեն համապատասխան գործողություններ իրականացնել, այդ թվում նաեւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչման միջոցով։ Բայց մենք այսօր այդ այսպես միջավայրը դեռևս չունենք եւ նաեւ մեր համար Մինսկի խմբի ձևաչափը պահպանելու խնդիրը դեռևս օրակարգային խնդիր է եւ խաղաղ լուծման, բանակցային լուծման խնդիրները դեռևս այսօր մենք հնարավոր ենք համարում։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը իր հոդվածում անդրադարձել էր, որ Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչումը վտանգներ է պարունակում։ Դուք այս տեսակետը կիսում եք եւ ինչպես կմեկնաբանեք։ Ոչ թե անկախության ճանաչումը, միակողմանի ճանաչում, այսինքն Հայաստանի կողմից։ Իհարկե մեր նպատակը միջազգային ճանաչումն է եւ դրա մասին բազմիցս ասվել է։ Այս առումով Հայաստանի բոլոր քաղաքական ուժերը Ղարաբաղյան խնդրի շուրջ կապված չկան տարաձայնություն, այնպես չի, որ մեկը մի բան ասում, մյուսը մյուս բան է ասում։ Բոլորսը շատ լավ գիտենք, որ մեր հիմնական նպատակը միջազգային ճանաչումն է եւ մեր միջազգային ճանաչման մենք հասնելու ենք Լեռնային Ղարաբաղի բնակչության ինքնորոշման իրավունքի իրացման միջոցով։ Իսկ ինչ վերաբերում է վտանգներին, բնականաբար եթե մենք միակողմանի ենք ճանաչում եւ ճանաչում ենք առանց հիմնավորումներ ունենալու Մինսկի խմբի բանակցային գործընթացին զուգահեռ, մենք ինքներս այո այդ այսպես խնդիրը տանում ենք դեպի փակուղային եւ դրանով իսկ մեծ հարցական ենք դնում բանակցությունների ընթացք եւ տրամաբանությունը։ Այս առումով կարող է վտանգներ լինել։ Իսկ ինչ վերաբերվում է ակնհայտ ռազմական սպառնալիքի ագրեսիա եւ պատերազմական իրավիճակում մենք չճանաչենք Ղարաբաղը, ես կարծում եմ այդտեղ արդեն վտանգը ինքնին առկա է եւ բանակցային ձևաչափ չկա, այդ դեպքում արդեն բնականաբար Հայաստանի Հանրապետությունը իրական այսպես հնարավորություն է ստանում Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն ճանաչելու միջոցով անցնել արդեն շարունակական հետագա գործողությունների։ Իսկ խոսելով Ադրբեջանի ագրեսիայի մասին, կարծիքներ են հնչում, որ ագրեսիան զսպելու ու սահմաններն ամրապնդելու համար անհրաժեշտ է նոր տարածքներ գրավել, բուֆերային գոտին ավելի ամրապնդելու համար։ Դուք այս ինչ սպառնալիքներ կան այստեղ եւ արդյոք հնարավոր է այս գործողությունով զսպել ագրեսիան։ Գիտեք, ագրեսիան զսպելու տարբեր ձևակերպումներ կա, ինչ վերաբերում է առաջին նախագահի հարցազրույցին, այնտեղ ավելի կարևոր առաջարկ եւ դրույթ կար, որը կարծում եմ, որ կարող է ժամանակի ընթացքում աշխատել, որովհետեւ այսօր իրականում Լեռնային Ղարաբաղը մենք պետք է նաեւ կարողանանք միջազգային հանրությանը այս թեզը եւս ներկայացնել, այն ինչ որ իրականություն է, որ եթե որևէ կերպ դիտարկվի, այսինքն Ադրբեջանի մասնակցությունը կամ Ադրբեջանի կազմում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գտնվելը, դա ինքնին սպառնալիք է, հետևաբար, որպեսզի այդ սպառնալիքը չլինի, գոյություն չունենա, բնականաբար մեխանիկորեն մնում է միակ տարբերակը, դա ինքնորոշման իրավունքի եւ անկախ պետության կայացման, զարգանման եւ ճանաչման տարբերակն է։ Այսինքն այս գործընթացը եւս ժամանակակից աշխարհում շատ այսպես ընկալելի եւ հասկանալի գործընթաց կարող է լինել եւ սա եւս նոր եւ հետաքրքիր գաղափար է, որ կարող է աշխատել։ Ուղղակի պետք է կարողանալ նրա ճիշտ ձևակերպումները եւ միջազգային իրավունքի եւ նաեւ քաղաքական տարբեր շրջանակների համար համահունչ ներկայացնել, սա բավականին աշխատանք կպահանջի։